Ինչի համար եք մասնակցում այսօր տեղի ունեցող ակցիային։ Փորձում ենք մենք ժողովրդով պայքարել, հասնել ՄԱԿ-ին, որպեսզի մեր գերիներին ազատ արձակվի, որպեսզի վերջապես հասկանան, որ մեզ մեր հայրենիքից վտարեցին և վերջապես ամբողջովին մենք կարողանանք վերադառնալ Արցախ։ Մեր իրավունքները, եթե կա իրավունք Ադրբեջանին, կա իրավունք Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության ժողովրդին, թող վերանայեն և փորձեն ուշ գործադրել Ադրբեջանի վրա, որպեսի բաց թողնեն մեր գերիներին և վերջապես նայեն մեր հարցին, ինչ ենք անելու։ Ադրբեջանն այսօր, չգիտեմ, պատմությունը չուրեղացրել է, բոլորին համոզում է, որ Հայաստանն էլ է իրենը, Արցախն էլ է իրենը, գերի չունի, նա տերորիստները ձերբակալել, տերորիստ ոչ մեկ չկա այնտեղ, այնտեղ կան հայրենասեր մեր տղաները, ովքեր արյան գնով, պաշտպանել են միջև վերջ ժողովրդից։ Ինչ եք կարծում, այս անգամ ինչ-որ արձագանք կլինի ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի կողմից, քանի որ նման ակցիաներ շատ են կազմակերպվում։ Չգիտեմ, երևի մենք ավելի ուժեղ պետք է փորձենք, գիտենք, որ շատ է կազմակերպվել, գիտենք, որ Հաագայի դատարանի որոշումն է անգամ առամարել Ադրբեջանը, բոլորս դա գիտենք բլոկադայի ժամանակ, նա առամարեց, բայց ոչ մեկ դեռ ոչ մի գործողություն չի արել, միգուցե խիղճը արթնանա նրանց, պիտի փորձենք ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան բոլոր դռները թակել, ասում եմ միայն ՄԱԿ-ով չի, մենք պետք է դիմենք բոլոր դեսպանատներին, ովքեր պատրաստում են, որ պետությունները պատրաստում են մասնակցելու նոյեմբերին Ադրբեջանի կազմակերպած այդ եղանակային, օտային, չգիտեմ ինչ բաներ են անում, պետք է բոլորս էլ գնանք բոլոր դռները, բոլորին ասենք, որ վեր կացեք, դուք գործում եք մի հատ տերորիստական պետության հետ, դուք չեք գործում համերաշխ մի պետության հետ, դա տերորիստ պետություն է և նա ամբողջովին ապացուցեց 44 օրյա պատերազմում, բոլոր կադրերը կային, երբ որ նրանք ծեր մարդկանց էին գլխատում, սպանում, տղաներին են գլխատել, մաշկել, դա այդ բոլոր փաստերը մենք ունենք և նրանք էլ են տեսել և մուտքա գործել Ադրբեջան ահաբեկչական խումբ, իսկ ինչքան գիտեմ ՆԱՏՕ-ն, Ամերիկան, ՄԱԿ-ը ոչ մեկ թույլ չէր տալիս ահաբեկիչներ ինչ որ պետությունում, պիտի գործեին այդ ժամանակ, այդ ժամանակ էլ չգործեցին, գոնե հիմա իրենք ապացուցեն, որ կա այդ կազմակերպությունը, եթե գործ չեն անում, նշանակումա ՄԱԿ գոյություն չունի, ուղղակի անուն է դա, չկա ՄԱԿ, չկա որևիցե դեմոկրատական պետություն։